Ավելի ուշադիր լսի, պարոն Առաքելյան. Ուրեմն վերցնում ես 200 000 դոլար, դնում ես մի հատ սպորտային պայուսակի մեջ ու սպասում ես իմ զանգին։ Ես քեզ 2 ժամից կզանգեմ։ Նստում ես մենակ քո մեքենան ու գալիս ես այնտեղ, որտեղ որ ես կասեմ։ Հասկացա՞ր։ Հասկացա։ Դերում վերջ, արա այն ինչ որ ասացի ու սպասի իմ զանգին։ Մի րոպե։ Ես կարող եմ խոսել Թորանց հետ։ Չէ, չես կարող։ Որովհետև Թորըդ քնած է։ Հնարավոր բան չէ։ Նա այժմ երբեք չի քնում։ Ինչ է կարել Թորանց հետ։ Ոչ մի բան էլ չեն կարել Թորանց հետ, բայց որ մի քիչ էլ շարունակես, կարող ես անենք։ Մինչև Թորանց չտեսնեմ ոչ մի կոպեկ։ Լսում եմ, պապա ջան։ Էդ արդեն ձեռս առնում, հա՞։ Չէ, ցույց եմ տալիս, որ քո ասածներ ինձ ընդհանրապես չեն հետաքրքրում։ Ստեղ իմ խոսքն ամենակ։ Քո թոռը ինձ չի հետաքրքրում, ինձ մենակ փողերն են հետաքրքրում։ Անում ես այն, ինչ ասացի, ու սպասում ես իմ զանգին։ Ես մեր կուժամից քեզ կզանգեմ։ Հասկացա՞ր։ Վերջ։ Պապ, ինչ է եղել երեխուն։ Պապ, ինչ ասում։ 200 000 ասում։ 2 ժամից։ Պապ։ Բայց դու ինձ այնց ավելի լավ սերիալի դերասան դուրս կգայիր։ Բարձր գնահատականի ես արժանանում։ Գնանք։ Ուր։ Դու երեխուս մոտ, ես կնոջս մոտ։ Գնա երեխան բան չի կրել, սոված կլինի։ Մի բան դու թողոդի։ Ինչ։ Է փող դուր։ Կարողա դիտես երեխուտ իմ հաշվին տիկերակրեմ։ Բայց դու ինչն ես։ Դե որ ես պիտի փողը տամ։ Տոլմա կառնես։ Երեխես տոլմա շատ ա սիրում։ Դու չես գալիս։ Չէ, պետք չի, որ մեզ միասին տեսնեն։ Կասես Գարեջուր բերում։ Գարեն միշտ էլ դժգոհ է եղել իր կարգավիճակից, թե ընտանեկան և թե աշխատանքային, քանի որ իր դեպքում այդ երկուսն անմիջականորեն կապված էին։ Գարենի աշխատավայրը իր աներոջ պարգևի սեփականությունն էր, որտեղ ստանում էր ֆիքսված և ոչ բարձր ամսավարձ։ Իսկ տանը, որն ի դեպ պարգևի ամուսնական նվերն էր, չէր կարողանում չնկատել կնոջ ենթակայության տակ գտնվող շատ ավելի մեծ գումարների առկայությունը։ Ես սպասի, ես երկու ժամից գնամ։ Կարենի համբերությունը հատեց և ստիպեց անցնել հարազատ երեխայի դեռևս չձևավորված ու նուրբ հոգեկան ապրումների վրայով։ Ես ուր ահերդ։ Սանգեցին ուսեքը։ Ասում էի, չէ՞ որ հերդ ամեղավոր։ Կարողակի այդ արևանգողը գիտեր, որ պապան հարուստ է։
Քո կարծիքով, ուր է հիմա հերդ? Գնացել է երեխո հետևից։ Իսկ քո կարծիքով, ինչի ամենակ գնացել? Որովհետև այդ կինը ստիպեց։ Ոչ, որովհետև այդ կինը իրան ծանոթ է, ու ինքը չէ ուզում ենք այդ ամեն ինչը տեսնեիք։ Կար, ինչ ես խոսում, ես պապայի մոտ կանգնած եմ, ես լսում եմ ինքը ինչ էր խոսում այդ կնոջ հետ։ Դու էիր լսում, թե պապատ ներկայացրեց։ Լավ էլի։ Ինչ լավ էլի, ես ամեն ինչ շատ լավ հասկանում եմ ու գիտեմ, որովհետև լավ գիտեմ, իր գործերից էլ եմ տեղյակ, ինչա որ հետա ձեն չեմ անում։ Կար, ինքը ինձ երդվել է, որ ինքը ոչ մի կապ չունի այդ առևանգման հետ։ Դու լսի, Պարքևի նման մարդիկ սրբություն չունեն։ Զգում ես արդեն, որ երկարացնում ես։ Լավ, էլ չեմ խոսում, բայց մի բան հաստատ իմացիր, ես ես սենս չեմ թողնի, այնքան եմ քրքրելու, մինչև ճշմարտությունը իմանամ։ Ոյ, ոնց եմ ուզում զանգեմ պապային, տեսնեմ ինչ եղան։ Զանգեմ։ Դու ինձ երբ ես հարցրել, որ հիմա ես հարցնում, ուզում ես զանգի։ Էսի դու գժվել ես։ Խի, որ ճիշտ ասում եմ, ուրեմն գիժեմ, հա։ Ես հպարտ եմ քեզանով։ Իսկ Կարենի վրա դու առանձնապես ուշադրություն մի դարձր։ Լավ։ Լավ ես։ Սոված ես, բալես։ Մամեն ճոճան ինձ հաշ չի տվել։ Ոչինչ, քողցրս, սա կգնաս շորիկներդ կփոխես, կգնանք ես քեզ համով բաներ կտամ։ Մի րոպե։ Ընդվեց, ասենց կտես պապային։ Պապային չ ասես։ Լավ, ես գնամ սեղան գցեմ։ Գիտես քո համար ինչ որոշել առնեմ, նա մեծ պիստոլ է, որ մյուս անգամ կարողանաս պաշտպանել։ Այսօր առնենք քեզ մեծ պիստոլետ։
Ինչո՞ւ ես գնում։ Գործ է լուր։ Եսի, աստի կարող է գնում հանգստանալու։ Լավ չես։ Լավ չես գնա կոֆե խմի, կարող է դզվես։ Բարև պապ, պապ օֆիսում ես, դե ուրեմն տեղ չգնաս, ես կես ժամից այդտեղ կլինեմ, ալիկը, տանումնա, բայց հեսա դպրոց պիտի տանեմ, պապ կգամ կասեմ, հա, ալիկի հետ ամեն ինչ նորմալ է, դու այդտեղ սպասի, ես հիմա կգանք խոսանք, լավ. Անցյալ երեկո Մայան ստանալով պարգևից պահանջվելի գումարը ազատ արձակեց Ալիկին, բայց մինչ այդ Մայան հասցրել էր տալ նրան այն նամակը, որը հետագայում երեխան հանձնեց մորը։ Նամակում գրված ընդամենը մեկ նախադասությունն էլ հերիք էր, օրնան և հետագայում նաև պարգևը պարզ հասկանան, թե երեխայի արևանգումն իրականում ով էր կազմակերպել և ինչ նպատակով։ Ինչ եք անում։ Սխալ ես տականքի մեջ։ Տակուք։ Ինչ ես անում։ Եթե շզգացիր կարող եմ նորից կրկել։ Մի լոպը մի ոգ է, որ միանը ինչ ակ կատաղում ստեղ։ Կողտը տուր։ Կոմացիր էլ ստեղ կգրաց։ Ես կս վերադարձնում եմ երեխուն ողջ և առողջ, ինչպես և դու ինձ հանձնելիս։ Ես սարկում ես կլխիս, ես սուտ անա։ Ես կս կսատ կաստեմ։ Անա ճարով ես խարի մեկը։ Ա հերը կլխիս սարկումը։ Կսատ կաստեմ ես, տակակ, կսատ կաստեմ ես։ Սա իմ մարությունը, ես հերը տա գրել։ Երեխայն է, կյանքում չես տենա։ Ես գիտեի, որ դու տակամ չես, բայց ես աստիճան, չէի պատկերաստում, նստի տեղը, նստի ու սպասի, ընկեր ու կարողա, երբ որ հազարը պետի տակ ես, տակամ չի մեկը, տակամ չի։ Պարգևը որոշեց չհանձնել Կարենին ոտիկանության ձեռքը, բայց հանեց աշխատանքից և արգելեց շփվել ընտանիքի հետ։ Սակայն մեկ շաբաթ անց, երբ ոստիկանությունը ձերբակալեց Մայային, ով ցանկանում էր լքել հայրենիքի սահմանները, պարզվեց նաև Կարենի հանցակից լինելու փաստը։ Ի վերջո, երկուսն էլ ձերբակալվեցին և ազատազրկվեցին, իսկ Պարգևը հետ ստացավ թոռնիկի համար վճարած փրկագինը։